Նախքան նյութին անցնելը կընտրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Արտարոց դեպք Գյումրիում Թափառող 6-7 շներ գզել են 2.5 տարեկան երեխային Առավոտ AM։ Առավոտ AM-ի տեղեկություններով նախորդ օրը Գյումրու Մուշ թաղամասում Թափառող 6-7 շներ հարձակվել են 2.5 տարեկան երեխայի վրա, նրան բազմաթիվ վնասվածքներ պատճառելով։ Երեխային բազմակի կծած վերքերով տեղափոխել են Գյումրու Մորու մանկան ավստրիական հիվանդանոց, որտեղից էլ մայրաքաղաք։ Առավոտ AM-ին այս տեղեկությունը հաստատել է Գյումրու Մորու մանկան ավստրիական հիվանդանոցի տնօրեն Ժորժիկ Սերոփյանը։ Նա ասաց, որ իրենք առաջին անդրաժեշտ բուժօգնությունն են ցուցաբերել, բայց քանի որ երեխան պարանոցի շրջանում կծած վերքեր ուներ ու նեղ մասնագիտական օգնության կարիք ուներ, նրան տեղափոխել են մայրաքաղաք Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։